ԱՄՆ քաղաքացիները պետք է շարունակեն զգուշություն ցուցաբերել Հայաստանի ու Ադրբեջանի միջև բոլոր միջազգային սահմանների մոտ։ Հայաստանում ԱՄՆ դեսպանությունը զգուշացում է տարածել։ Նիկոլ Փաշինյանը հանրային ռադիոյի եթերում հայտարարել է, որ պետք է, այսպես ասած, կարգավորել հարաբերությունները Հայաստանի անկախության հռչակագրի հետ։ Վարչապետն անդրադարձել է հանրային թեժքննարկման առիթ դարձած թեմայի տարբեր ներկություններին։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը ազգային ժողովում լրագրողների հետ զրույցում անդրադառնալով Էկոնոմիկայի նախարարությունում հայտնաբերված չարաշահումներին հայտարարել է, որ Հայաստանում ոչ մի պարագայում կոռուպցիան տեղ չունի։ Աշխատանքի և սոցիալական հարցերի փոխնախարար Ռուբեն Սարգսյանն էլ տեղեկացրել է, որ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված 10,000-ից ավելի մարդ աշխատանք է գտել Հայաստանում, 212 ուսուցիչներ գործուղվել են մարզեր, իսկ 202 բուժաշխատողներ աշխատանքի են անցել տարբեր բուժհաստատություններում։ Արհեստական բանականության հետ կապված վախեր կան մարդկանց մոտ, որքան տեխնոլոգիաները զարգանում են, այնքան մտավախություններն ավելանում են։ Անցկացվել է արհեստական բանականությունը բիզնեսում խորագրով համաժողով։ Հայաստանում տարեկան գրանցվում է ջրծաղիկով հիվանդացության 15,000 դեպք։ Այսօր Երևանի պետական բժշկական համալսարանում տեղի է ունեցել համաժողով, որտեղ քննարկել են վարակի կանխարգելման արդիմոտեցումները։ Քաղաքապետարանի թափոնների տեսակավորման և վերամշակման ծրագիրը ընդլայնվել է։ Քաղաքը ձեռք է բերել ավելի քան 900 նոր թափոնամաններ նախատեսված ստվարաթղթի, պլաստիկի, ալյումինի և երկաթի ապակու համար։ Գործարկվել է նաև սպասարկող 2 նոր ավտոմեքենա։ Այս և այլ կարևոր իրադարձությունները դիտեք այսօր մեր հիմնական թողարկմանը 19:30-ին։